Ուզում եմ խոսել վաղ մանկական կարիեսի մի տարատեսակի մասին։ Ուրեմն 6-ից 8 ամսական տարիքում երեխաների մոտ, երբ որ արդեն զգտում են կատնատամները, ծնողները շարունակական ժամանակ տալիս են երեխաներին քաղցր պարունակող հյութեր, թեյեր, կաթ շշով, հիմնականում շշով, որը առաջացնում է այսպես կոչված շշիկային կարիեսը, որը դասվում է վաղ մանկական կարիեսների շարքին։ Հիմնականում ծնողները միանգամից դա չեն նկատում, իսկ արդեն բժշկ ստոմատոլոգի մոտ բերում են, երբ որ արդեն փշրված է, արդեն լավ ախտահարված վիճակում է։ Խորհուրդ ենք տալիս, հորդորում ենք ծնողներին, որպեսզի գիշերային կերակրումները մաքսիմալ քչացնեն։ Դա չի նշանակում, որ երեխան չպետք է քաղցր ուտի կամ չպետք է քաղցր հյութ կամ թեյ կամ կաթ խմի, ուղղակի դա պետք է արվի ցերեկային ժամերին, եւ ցանկալի է, որ դրանից հետո ողողի եւ լվանա ատամները, որպեսզի տենց խնդիրների առաջ չկանգնեն, որովհետեւ ինչպես հայտնի է, փոքր տարիքում շատ դժվար է լինում երեխաներին համոզել, բուժել, եւ հիմնականում ախտահարվում են ֆրոնտալ, այսինքն դիմացի հատվածի ատամները, որը ցավոք սրտի միանգամից աչքի անկանում եւ երեխաների մոտ կարող է նաեւ բարդությունների պատճառ դառնալ։ Ուղղակի պետք է հետևել հիգիենային, պետք է գիշերային կերակրումները բացառել եւ լվանալ ատամները ժամանակին ուտելուց հետո։ Այսքան